դու գերչակի յուղը քսում ես ծնկներիդ, վրից գարաչի շոկոլադը լցնում ես, մազաթափությունը կտրում է։ Տրամպը ոնց զարթնի, ինչ անի, սովորական մարդը, մեր պես ռաբատյակ տղեկը տուժում են։ Բայց անգեր նախորդ անգամ վատ են կտրել, գիտես չէ, էս ինչ ա։ Բայց դու ես կտրել։ Ա, հիշեցի քեզ։ Ա, դժվար մազ էր, դժվար մազ էր։ Ես քեզի բան կտամ, կքսես, մյուսին բան կտամ։ Ախպեր, հա, արի, 5-ից կես կարաս գաս, հմի 5-ից 20 ա։ Նենց ա ազատ եմ։ Դու 5-ից կես որ գաս, սալոնս գիտես որ մասն ա։ 4-րդ միկրո Աբովյան, 4-րդ Ախպերս, բայց կտրենք, էլի արդեն ուշանում եմ։ Ահա, ես մի րոպե, 4-րդ միկրո, երրորդ, 4-րդ միկրոյի այդ խաչմերուկի վրա է, ոչ թե։ Ընկեր, էս TikTok-ը հալվայի տեղ ա։ Էս արդեն մի 20 հատ վիդեո եմ գցում, մեր էջը կա այնտեղ, Պարոն Barbershop։ Ոչ մի բան առաջ չի գնում, ոչ լայքը հավաքում։ Ընկերս գաս կտրես։ Այս է։ Դուր գալիս ա։ Всё, ընտիր ա, ախպերը, սենց դու կգաս մենակ Պարոնում կկտրվես։ Սաղ Աբովյան, էս միկրոները, բան իմ մեր մոտ են գալի կտրվելու։ Հա, ուղղակի ես երևի մյուս անգամ ուրիշ բարբերի մոտ գամ։ Հա, ընկեր, ես քեզ նորմալ մասնագետ կսպասարկի, ես պրոստ հեսա պարապ էի, բան չկար անելու, սա որ ստե նստած էի, ասի, նենց պարապ էինք, բայց նորմալ չի եղել, նորմալ է եղել։